Սիրելի բարեկամներ, կրկին ես վերադառնում եմ բժշկի ընտրության հարցին։ Մենք Հայաստանի բոլոր քաղաքացիների իրավունք ունեն ընտրեն իրենց բժշկին, ում մոտ ուզեն կարող են գնալ, եւ դա ոչ կապված է որ պոլիկլինիկայում է, որտեղ է, ինչ է, ինքը կարա փոխի պոլիկլինիկան, կարող է գնալ յուրաքանչյուր հիվանդանոցի բժշկի մոտ, բայց ամբողջ հարցը նրա մեջ է, թե ինչպես ես դու բժշկին ընտրում, ինչի վրա հենվես, ասել ծանոթների ասացների վրա, թե ինչ որ կոչումների ինչի բա։ Եվ երբ որ մարդը ունի շատ ժամանակ, երբ որ հիվանդությունը կրում է քրոնիկական բնույթ, ինչ որ մի բան է, որը կարող է, այսպես ասած, երկար ժամանակ չսրվել, կյանքին չի սպառնում, կարելի է իրոք ծախսել ժամանակ եւ ընտրել, բայց լինում են դեպքեր, երբ որ պետքա դա անել շատ շտապ։ Մենք չենք կարող մոռանալ այն դեպքը, երբ որ սրտի դանակահարության ժամանակ մի երիտասարդից մերեցին աստղի բժշկական կենտրոն եւ նա կենթանի մնաց միայն մի բանի պատճառով, որովհետեւ դեռ տուն չէր գնացել մհեր Սուսանին։ Նա արդեն պատրաստվում էր գնալ տուն, մեկ էլ հայտնեցին, որ բերել են միանգամից խալաթը հակավ, իջավ համապատասխան վիրահատարանում, արդեն բերեցին, դրեցին, իհարկե ամբողջ ծառայությունը ճիշտ գրագետ աշխատեց եւ այդ երիտասարդը փրկվեց։ Այդ դեպքը մենք բոլորս հիշում ենք։ Իհարկե ես չեմ ասում, որ աչու ձախ ուրեմն սրտի դանակահարությունները անպայման կփրկվեն եւ այդ ամեն ինչ այդպես էլ կլինի, բայց դա մի օրինակ բերեցի, որ պարզ լինի, որ բժշկի ընտրությունը տվյալ դեպքում պատահական ձևով առաջացավ, եղավ ճակատագրական պոզիտիվ այդ բուժարուի համար։ Մյուս հարցը, երբ որ կա սրտի հիվանդություն, որը ի վերջո պետք է վիրահատվի, սրտի բաց վիրահատություն արվի, այ այստեղ արդեն իհարկե շատ դեսուդեն ընկնել իմաստ չունի, որովհետև մենք գիտենք մի 2-3 սրտային վիրաբույժ երկրում, որոնք բաց վիրահատությունները անում են բարձր որակով, եւ ես օրինակ իմ նախընտրությունը տալիս եմ այսօրվա իմ հյուրին։ Սիրելի բարեկամներ, տաղավարում է ասիկ բժշկական կենտրոնի սրտային վիրաբույժ Մհեր Սուսանին։ Բարև ձեզ, Մհեր, շնորհակալություն, որ եկել եք։ Գիտեք, ես ինչքան եմ ձեզ հարգում, դուք մեր լավագույն վիրաբույժներից մեկն եք, ձեր աշխատանքը շատ ծանր է, ծանր աշխատանք եք դուք անում, ծանր է և ֆիզիկապես ոտքի վրա երկար կանգնելով, ես շատ խորը խիստ մասնագիտական, բավականին ժամանակ չենք հանդիպել, կյանքը գնում է առաջ, կասեք ինչ նորություններ կան, ինչ ավելի լավ է սկսել ստացվել։ Ճիշտ ասած, նորությունները երկու ասպարեզում են, մեկը մասնագիտական, որը մասնագիտական մենք այս շրջանում աշխատեցինք ամեն քնով ամրապնդում թվել եւ որակավորում ստանալ, մասնագիտական որակավորում, նաեւ արտասահմանի հետ պայմանագրեր կնքել ամերիկյան, հատկապես ամերիկյան հիվանդանոցների հետ, երկու տարբեր հիվանդանոցների հետ, երկու տարբեր մասնագիտական ճյուղ, USLA-ի, հայ երևի, այո, USLA-ի հետ, այո, մեկը մանկական ասպարեզում, մեկը մեծահասակ տրանսպլանտացիա եւ արհեստական սրտերի համար, որը շուտով բժիշկները կան այստեղ ամբողջ թիմով հիվանդանոցի, կտեսնան հիվանդանոցի, գիտեն արդեն հիվանդանոցի մասին լավ ինֆորմացիա ունեն, եւ մի րոպե, հիշում եք Կարինե Վարդանունան Սարգսյան, որ այստեղ էր, նա պատմեց ոնց էր գնացել Լոս Անջելես UCLA-ում բավականին մարդկանց հետ, այդ թեման աշխարհնակում արդեն շատ լուրջ է դարձել, շատ շատ հետ խոսացել են, հենց այդպես չեն խոսում, չէ ոչ մի բան հենց այդպես չի խոսացվում, շուտով իրենք գալիս են այստեղ, արդեն մի ամսվա ընթացքում գերեվի այդ թիմը գուկա, մի թիմը գուկա մեծահասակների ասպարեզում, մենք ոչինչ չենք ասում, որ մենք ամենալավն ենք, չի հակառակը, մենք ուզում ենք ասենք, որ մենք ամենավատն ենք, ուզում ենք ավելի շատ լավ առաջ գնանք, եւ ուզում ենք ավելի վատն ենք, մի ասեք, էլի ասեք, որ շատ բան ունենք առջևում, շատ ճիշտ է, ավելի ճիշտ է, չէ, չենք ուզում, որ ճիշտացած գլուխ կովալ, ասենք ուզում ենք գիտնանք մենք որտեղ ենք եւ ուզում ենք որտեղ գնանք, այդ ասպարեզում շատ առաջադրություններ կան, ուզում ենք ամեն ինչ արվի, այն ինչ որ արդասահմանում արվի, արվում, Հայաստանում նույնը արվի, ոչինչ դարբեր չլա, այսինքն Հայաստանից հիվանդ ոչ մի տեղ չի գնա, մնա Հայաստանում, ամեն սրտի վիրահատության և մանկական և մեծահասակ ասպարեզ ամեն այստեղ արվի, և լավ որակով արվի, ոչ թե արվի միջին և միջինից ցածր որակով, հիմա էլ արվում է լավ որակով, բայց ավելի շատ լավ որակով, քանի որ ամեն ամիս հետ մնալը նույնիսկ նշանակում է առաջադիմությունից հետ ես մնում,
Ես ասպարեզում շատ առաջընթաց կա, արդեն ժամանակ նա եկել քաղելու, փերկը քաղելու։ Երկրորդ ասպարեզը հիվանդանոցի որակավորման մասին է խոսքը, քանի որ մեկը մյուսից անչափ չի կարելի աշխատել, այսինքն միայն բժիշկների որակավորումը հերիք չի, պետք է նաև ադմինիստրացիոն որակավորումը, դրա հիմնավորը նաև հիվանդանոցը ստացավ եվրոպական ստանդարտիզացիա, ISO ստացավ, դա նշանակում է արդեն հիվանդանոցն է իր դեղում չի, առաջ է երթում, քանի որ դա էլ ապահովակրում է որակով հիվանդի սպասարկել։ Միան վարելը, հիվանդին վարելը, ոնց ներսմտա, ոնց եկա։ Թռնից մինչև հետ միան բժշկի սպասարկումը հերիք չի, նաև հիվանդանոցի սպասարկումն է։ Անցելամիս դա էլ ստացանք, դա նշանակում է, որ մի քայլ առաջ ենք։ Դա էլ նաև դալիս է վստահություն արտասահմանյան հիվանդանոց ժողովրդին, որ Հայաստանում կա որակավորված եվրոպական ստանդարտներով որակավորված հիվանդանոց, նաև միան դա մեզ շատ արտասահմանը չի հետաքրքրում։ Եթե արտասահմանցին վստահում, ուրեմն պետք է դեղական շուկան մեզ, դեղական ասպարեզը մեզ պետք է ավելի շատ արտասահմանցին պետք է տեսնի, որ հայ քաղաքացին ինչ լավ բուժում է ստանում որակով եւ դրանից ելնելով ինքը կգա, ոչ թե դու ասես, որ դու արտասահմանցի ես, ես քեզ այսպես պայմաններ կապահովեմ, մերոնք ոչինչ, իրանք յոլա կգնան։ Այդ ստանդարտը միայն եվրոպացի համար չի, նաև հայաստանցի համար է, քան որ ոյ մեկ տեսակի դեղական, այսինքն դարբերություն չես կարա տնես։ Դա մեր երկու ծերբերումներն էր կարևոր, որ այս ամիսների ընթացքում երա։ Մի հարց ամնում, որը արդեն պետքա պետությունը լուծի, դա ֆինանսավորման հարցն է, որտեղ ձեր վիրահատությունները շատ թանկարժեք են, եւ տեխնոլոգիական հագեցված եւ պրոֆեսիոնալի տեսակետից, եւ ես կարծում եմ, որ այս նորացված մեր առողջապահության նախարարությունը, որը լրիվ պատկերացնում է այդ ամեն ինչը, շատ լավ գիտի, ինչ որ ձևեր կգտնի, որ դարձնի ավելի մատչելի, որ հայ քաղաքացին ունենա հնարավորություն ամենաբարդ տեսակի բուժումը ստանա ու բուժվի, այլ ոչ թե հետաձգի, հետաձգի, քանի որ փող չունի եւ այլն եւ այլն, դուք էլ չկարողանաք օգնել։ Այդ ամեն ինչին պետք է շատ ռեալ պետք է նայվի, պետք է նայվի տարբեր հիվանդանոցների գործիքը վերցնեն ծախսային իմաստով, եւ գարա պետությունը այդ անի, կարծում եմ գարա անի, ասկի առաջա դրա մասին խոսացած էին, որ պետությունը եթե ուզենա, ճիշտ է, պետք է բյուջե ունենա, բյուջե ունենա, բյուջե ունենալուց հետո եթե ուզենա ինչ որ չափով կարա վերանվերցնի, հիմա ինքը այդ արդեն չեմ ուզել, որ քան որ դա pedagogական գարավարում է, չեմ ուզում դրա մեջ քան որ եթե դրան չեմ հասկանում, բայց դա կարծում եմ որ հնարավոր է, քանի որ մենք այսօրվա օրը Հայաստանում արվում է ամենափարթ վիրահատությունները ամենահարմար քնով։ Այ եթե ուզում հարցեի Սուսանի, գինը դնենք մի կողմ, մենք վերադառնանք մեր սպիտակ խալաթայի վիճակի մեջ, ծեր աստիկում ինչի պատճառով է, որ պետք է բացել կրծքավանդակը, եթե խոսում ենք սրտային վիրաբույժ, դա նշանակում է սրտի բաց վիրահատություն, ինչի համար է պետք այդ վիրահատությունը անել, ցուցումը ո՞րն է։ Ցուցումը այն է, որ մնացած ամբողջ ասպարեզին թերերով երբ որ չես կարա, երբ որ ինվազիվ չես կարա, երբ որ նաև գա որ զուտ դիագնոզներ, որոնք իրենք միան փածրտի վիրահատության կարիք ունեն, ինչպես որ շերտազատված անևրիզմ, շերտազատված աորտանա, պատրված աորտանա, փականային հիվանդությունները, եւ նաեւ որոշակի իշեմիկ հիվանդությունները, երբ որ արդեն ինվազիվ սրտապանները ստենդավորման չեն կարողանում հարցը լուծեն, այդ դեպքում արդեն մնում է սրտի վիրաբույժները, որ այդ հարցը լուծում են։ Դրանք շատ զուտ մասնակիտական են, եւ մենք ամեն հարց, եթե որ հիվանդը մեծ կայս է, միշտ էլ խուսափում ենք, ես միշտ էլ ասում եմ, խուսափում ենք սրտի վիրաճունից, սրտի վիրաբույժը լալու, խուսափում ենք սրտի վիրաբույժ, թիմում ենք այն ժամանակ սրտի վիրաբույժ ջան, եթե որ տեսնում ենք, որ արդեն այլ ճանապարհ չունենք, եւ այդ ժամանակ կարանք, եւ այդ ժամանակ ենք առաջարկում, եւ ամենակարևոր հանգամանքը, սրտի վիրաբույժություն մենք առաջարկում ենք այն ժամանակ, եթե ներկա հիվանդի տվյալները, ներկա հիվանդի տվյալների մահացության եւ ռիսկայնությունը ավելի բարձր է, քան վիրահատության մահացության եւ ռիսկայնության աստիճանը, այդ ժամանակ ենք, այսինքն եթե մարդը ներկա դեպիալով ինքը մահացության ռիսկ ունի 20%, իսկ սրտի վիրահատության քնալու մահացության ռիսկը 10%, այդ դեպքում ենք այն սրտի վիրահատություն առաջարկում, այսինքն ամեն ինչը թրվում է կշիռքի վրա, եւ շատ անգամ է լինում, այն որ հիվանդ կայսը ասում են, գիտեք ինչ, հիմա գարիք չունեք դուք վիրահատության, թեղով
մեկ, երկու տարի, երեք տարի, չորս տարի, երբ որ ժամանակով կա, այդ ժամանակ։ Այսինքն ամեն ինչ իրացուցմունքով է։ Եվ դա նաև թրված է վիրապուժի և թիմի և սրդապանի, այսինքն սրդի վիրապուժության թիմի, սրդի վիրապուժության թիմ հասկացողությունը դա սրդապանից մինչև սրդի ամբողջ մասնակցեն վերջում սրդի վիրապուժի, սա ամբողջի խղճի վրա է թրված։ Եվ ոչինչ չես կարող անես, քանի որ սիստեմը այնպես է թրված աստիկ բժշկական կենտրոնում, որ միան սրդի վիրապուժը չի կարա ցերկը խփի, ասի որ չէ, ես վիրադրան եմ տանում, դա անհնարին բան է։ Սիստեմը այնպես է թրված, որ մեկը մյուսին կարողանում է կոնտրոլ անել։ Այսինքն ես կարամ ասեմ, որ այս այ ընդունել եմ վիրաճան, բայց ինձ սրդապան ասի, որ գիտես ինչ, ես այսինչ տեղ էս բան եմ տեսնում եւ թեմեմ։ Եվ երբ ես տրամփանական, ես չեմ կարա տրամփանության հակառակ քնել։ Այսինքն թիմային աշխատանք, որը ապահովում է որակ, ելնելով հիվանդի շահից։ Սա է ամենակարևոր բանը աստղի բժշկական կենտրոնում, որ այսօրվա աշխատում է։ Աշխատում է, քանի որ մեր ուզելով աշխատում։ Քանի որ մենք այդպես ենք ուզում, քանի որ եւ շատ անգամ նաեւ, երբ որ հիվանդը մեր մոտ գալիս է, մտածում ենք, որ եթե մեր հարազատը ըլլար, ինչ որոշում կկայացնենք։ Այդտեղ ամեն ինչ շատ բարձ է դառնում, քանի որ դու հարազատիդ համար վատ որոշում չէիր կայացնի։ Այս ամբողջին քարեսա ծեր հարցի պատասխանը, երբ ես փացում սիրտը։ Փացում ես սիրտը, երբ որ այլ հնար այլևս չունես։ Երբ որ ամբողջ կարծիքները համընկնում են, որ սրա բուժման ճանապարհը միայն եւ միայն փաց սրտի վիրաճունով է։ Հիսուսանի, մենք վերջի անգամ որ հանդիպեցինք, խոսքը գնում էր մանկական սրտաբանության մասին, մանկական սրտային վիրաբուժության մասին, որը դուք լինելով մեծերի հիվանդանոց, բայց նոր սկսում էիք անել եւ դուք ասացիք, որ վստահաբար կարող եք վիրահատել նաեւ երեխաներ, որտեղ դա եղել է ձեր հիմնական մասնագիտությունը, երբ որ դուք նոր էիք սկսում։ Ինչ զարգացում ստացավ։ Դոկտոր Դավիթ, հետեւյալն է, մենք երբ որ եկանք աստղի բժշկական կենտրոն, չենք ուզում սկիզբ մեկ անգամ մանկականը սկսել, քանի որ պետք է շատ համակարգ այնպես աշխատեր, որ ոչ մեկ սխալի տեղ չունենայինք։ Պետք է համակարգ այնպես տրվեր, ճիշտ տրվեր։ Եվ դա հիվանդանոցի վրա մենք ամեն քսարկի ենք, որ դա ծախսալից է։ Ծախսալից լալու հետևանքով, ուրեմն պետք է մեծահասակները որոշակի ծախսը փակեն, որ մեծահասակները կարող մանկականները ծածկվի։ Իսկ մենք շատ արագ կարողացանք ամբողջ կոմպենսացնենք։ Միան նախորդ 10 օրվա ընթացքում 3 հատ շատ բարդ վիրահատություններ են կատարվել, մեկը 2.5 կիլո, մեկը 3 կիլո, մեկը 5 կիլո։ Եվ 3-ն այսօր բունն են։ Շատ բարդ արատներ են կատարվել։ Մեր հիվանդանոցում դրված այն համակարգը, որ այսօրվա դրածաշրջանում կարծում եմ այդպիսի հիվանդանոց չի գա, որ ամեն մի հարկում այնպիսի մասնակիցներ կան, որը վարգյանին քեզ կարան օգնության հասնեն հարց լուծելու համար։ Հատկապես մանկական ասպարեզում, երբ որ երեխան գարա ներքևը ծննդատունը ծնվի, մի րոպե վերջը վերևելա բարձրանա սրդի վիրապուժության բաժինը, եւ պետք է եւ այդ մենք երկու հիվանդները մեր մոտ ծնված հիվանդներ են, որ ներարկանտային իրենց թրված էր դիագնոզ, ներարկանտային իրենց դիագնոզի հիմա հիշենք դոկտոր Կուրդովը, որ գալիս է եւ հատուկ նայում են դրան, բոլորը մշտադիտարկման մեջ են, եւ արդեն դուք գիտեք, որ այդպես երեխա ծնվելու է։ Թիմը պատրաստ է լինում ռեանիմացիա, սրդի վիրապուժության ռեանիմացիան պատրաստ է լինում, որ մի հար կատարելու է։ Երեխան ծնարանում ծնվում է, մի անգամից բարձրանում է, այսինքն արդեն երեխան, մենք դեպքեր հիշում ենք, որ երեխան մի հիվանդանոցից մի հիվանդանոց տեղափոխման ժամանակ մահացել է կամ վատացել է, արդեն բուժօգնություն չեն կարողացել տան, այդ ասպարեզ դառնա ամենա իդեալական պայմանն է աստղի բժշկական կենտրոնը այսպիսի բնածին արատներով ծնված երեխաների համար։ Մույսը ամենակարևոր հանգամանքը, որը նորեն ես էլ հիվանդանոցների հետ պայմանակին ենք, պայմանավորվածություն ենք ցերկ բերել, թիմային պիտի կան այստեղ ամբողջ թիմը։ Ճիշտ է, մենք վիրահատությունը այսօր վարով Փառք Աստծո ամեն տեսակի վիրահատություն, նրանք նույնիսկ իրենց նամակի մեջ գրած են, որ մենք ցեզ վիրապուժի կարիք չունենք, մնացած այլ ասպերեզները գծածկենք, մենք ասենք չէ, վիրապուժը թող գա, միշտ էլ փորձի փոխանակումը վատը չի։ Եվ կարծում եմ արդեն սեպտեմբերին այդ հարցը լուրջ կդար, ավելի արդեն բան կդառնա, ինվազիվ սրտապանությունը իրենք քալու են, մանկական ինվազիվ սրտապանությունը, ինվազիվ ամբողջովին իրենց վրա են վերցրել, որ IP-ից P-ն հասցնելու արդեն ունենք մասնակետ, որը պիտի կնա պատրաստվի իրենց մոտը։
Սա շատ մեծ ձեռքբերում է։ Օրինակ միջնապատային են դեֆեկտը, ամեք հենց երակից մտնեք արեք առասիրտ բացում։ Ինչ որ ավում է ամերգայում, դա արվելու է հետ մագարթակի արվելու, չեն ուզեր, որ հետ մնալ աշխարհքից, իսկ ամարյա ամեն շաբաթ արդեն մեկ-հատ հիվանդ մանկական ասխիկում վիրահատվում է, փառք Աստծո ընտանիքները քո են, մենք քո ենք տվյալներից, երկրորդ վիրահատարանը, որը արդեն նախատեսված է մաքուր մանկական սրտի վիրաբուժության համար, մի 10 օրվա ընթացքում արդեն կփացվի և ավելի մեծ թափով կսկսենք վիրա։ Մեր պլանային է, որ օրական 2 հատ, կոնեմ, չեմ ուզում թիվերի մեջ մտնամ, կոնեմ շաբաթը 3-4 մանկական, ինչպես որ առաջ էի անում, և ամաչելու բան չունեմ, իմ դվյալներս բաց են, կարան ամենա ստուկ են իմ դվյալներս Նորքում, տոգոսային հարաբերությունն է առաջ վիրահատումներից տոգոսները, փառք Աստծո, արդյունքները շատ լավն էին, ավելի լավը ուզում ենք անենք աստղիկում, շատ ավելի լավը, քանի որ և գործիքային, և թիմային, և ամեն ինչով, ամեն նպաստավոր պայմանները կան այստեղ։ Մի հարց կա, որը չեք անում, ասիք ամեն ինչ անում ենք, բայց այդ չեք անում, ոչ դուք, ոչ մեկ, սրտի փոխպատվաստումը, Հայաստանում արվում է միայն երիկամ, դա մենք գիտենք, և դուք չեք անում, ոչ թե նրա համար, որ չեք կարող, մենք դրա մասին խոսել ենք, դուք ասել եք, որ հենց հիմա պետք լինի կանեք, այլ մեր երկիրը դեռ չունի այդ համակարգը, որը թույլ տա անել լայնածավալ փոխպատվաստումներ սրտի, լյարդի, երիկամի, և այստեղ հիմնականը գալիս է այն, թե ինչն է համարվում մահ, որի ումից վերցնել, դոնորնով է հանդիսանալու, դիակից վերցնելու հարցը, այդ բոլոր հարցերը, և այդ ռեյեստրի ստեղծումը, ես ինչու եմ այդքան մանրամասն, որովհետև ես հիմա այդ հարցերով զբաղվում եմ արդեն, որ անեմ, այնուամենայնիվ դուք ինչ կասեք դրա մասին, օրինակ աստիկ բժշկական կենտրոնը ի վիճակի է իրոք սկսի այդ վիրատությունն էլ անել, եթե երկրում արդեն այդ հնարավորությունը լինի։ Դոկտոր Դավիճան, հետևյալը, գիտեք ինչ է, ես շատ կարևոր հանգամանքի վրա ծեր մատրի, այն որ պետք է հիվանդանոց վստանա որակավորում, այդ որակավորման մեջ մտնում է նաև, երբ որ որակավորում է ստանում, մեջը մտնում է վստահություն, քանի որ դու չես ուզում այդ ստացած որակավորումը կորցնես։ Հիվանդանոցի ճանապարհը եղել է որակավորման, ինչ համար այդտեղից եմ գալիս, արդյունքում պիտի կամ իմ հարցի պատասխանեմ, որ ժողովրդի վստահությունը պետք է մենք ցերկ բերենք։ Վանալ, երբ մի 3-4 ամսից ստանալու ենք նաև ամերիկայի ստանդարտիզացիան, այսինքն որակավորումը, նշանակում է, որ իրենք միշտ 12 աչքով են քեզ նայելու, հիմա եթե ժողովուրդը մեզ 2 կամ 3 աչքով է նայում և ամեն մի ասեղը կարա թարցնի, չգիտեմ ինչ, լեր, իսկ ամերկացին ասեղացին, որ ամեն չի ծրգված ես, դու ոչ մի բանի նման չես, դու հիվանդանոց կոչվելու իրավունք չունես, եթե հիվանդանոցը երթում է այն ռիսկին, որ ինքը թարնում է ամերկյան որակավորման, շնագում է իր ամեն ինչը շատ փացը, և ամեն ինչը դաս աչքով է նայվում իրեն վրա, այն էլ ոչ թե դեղացին է նայում, այն արդյունքում արդասահմանցին, եվրոպացին և ամերկացին։ Հետևապես, այն անվստահությունը, որ ժողովրդի մեջ առաջացել է, որ կարան մեկից սիրտ վերցնեն, մույսին տնեն, մեկից երեգամ կարան վերցնեն, մույսին տնեն, այդ վերանալու է, քանի որ այդ մարդկանց մեջ է, դու չես կարա ապրող մարդուց, ինչ որ ֆինանսի պատճառով մեկին դեղափոխես, առաջինը, ճիշտ ասած, ելնելով իմ փնավորությունից, ով ուզում է հալա, ուզում է նախակա հալա, ուզում է վարչապետը, լա կուլխուս, եթե ադրջանակն ատրին, ես տա չեմ անի, իմ փնավորությունից, վստահեմ իմ թիմն ալ դա չի անի, իսկ հիվանդանոց ընդհանրապես չի կարա անի, քան որ ինքը ասել է, ես փաց եմ, արդասահմանցին ինձ թիտում է, ես չեմ կարա այդպես բան անեմ։ Հետևապես մենք ժողովրդի վստահությունը պետք է, ժողովուրդը պետք է վստահի, որ իր հիվանդը կամ իր հարազատը կամ իր մոտիկը իսկապես ինքը մահացած է, բայց իր օրգանները դեռ աշխատում են։ Չեմ ուզել, որ բժշկական խոսալ, որ իրենք ուզում են, չեմ ուզում, որ կենսապանական մա, կլինիկական մա, չեմ ուզել, որ այդպես խոսալ, ուզում եմ շատ բարձ ժողովրդին խոսալ, երբ որ մարդու ուղեղը մահացած է, և մենք ամենքս էլ գիտենք, որ ուղեղը մահացած է, հա, լինում է հազվադեպ միլիոնից մեկ հրաշներ լինում են, երբ որ գարձում ենք, որ ուղեղը առաջ, գարձում ենք, որ ուղեղը մահացած է, բայց մարդը մի ամիս վերջ է զարթնում, բայց լինելով աստղիկ բժշկական կենտրոնի մեջ է կամ Հայաստանում այլ դարբեր, հիմա կա MRT, կա CT,
որը կարան տանեն հիվանդին, առաջ չի գայց այդ հնարավորությունը։ Հիմա տանում են, թնում են, ուղեղը նայում են, տեսնում են ուղեղը արդեն մեջ է, փչիչկա չնի չիկա։ Կալար կա չնի չիկա։ Բարձ եմ ուզում խոսել, չեմ ուզում փչիչկական խոսալ, հիմա ժողովրդին անհասկանալի դառնա։ Նայում են մեջը, այդտեղ մի փամ մնացել է այդ ուղեղից։ Էմերտեն այսօր վարովացում է, կա կամ չիկա, քաթեն ասում է, կան կամ չիկա։ Եթե չիկա, դներես։ Ինչու է դեպքում մի ուրիշը, որը էլի մի օր կգա այդ վիճակին, որ կմահանա, որտեղ իրան ժամանակ ինչ արեցին, նման բուժօգնություն, ինչի չանես, եթե այդպես է, ինչի չանես։ Մենք պիտի կարողանանք ժողովրդին նաև համոզենք, որ գապ չունի, դա ես եմ, ուրիշն եմ, մենք պետք է համոզվենք, որ ինչ հաճելի է, եթե մեր բարեկամի ասվածչանը, մեր բարեկամի կոնե մի օրգանը, հատկապես սիրտը, որ ունակ է աշխատելու, աշխատում է, մի օր մի մարդու մեջ ապրում է եւ մի ամբողջ ընտանիք է պահում։ Պատկերացնում եք դրա հոգեբանական ազդեցությունը, ինչ հաճելի է։ Եվ ինձ թվում է, իրան էլ պետքա, բոլորիս պետքա հաճելի լինի, ոչ թե ինչ որ մի մոտիկի, այլ հենց մերը, հենց ինքս պետքա ցանկանամ, որ եթե հանկարծ տենց առիթ լինի, որ իմ սիրտը տեղափոխվի ուրիշի օրգանիզմի մեջ եւ ինքը շարունակի ապրել, ես պետքա դա համարեմ իմ կյանքի հաջողություններից մեկը, որտեւ ասենք դեպքա պատահելա եւ այդ ամեն ինչը կարար դրանով վերջանար։ Ես պետքա ցանկանամ, որ մի հատ էլ հնարավորություն ունեմ, անգամ այդ անօգնական վիճակում ես կարողանամ մեկին օգնեմ։ Դա արդեն նախարարությունը պետք է տնի իր օրենքները։ Տարբեր ծևեր կան, կարան տարբեր մոդելներ կան, կա Բելարուսիայի մոդելը, որ ինքը ասում է, որ եթե ես պետությունս, այսինքն ապահովակրում եմ, ցեզ եթե ֆինանսավորում եմ, ուրեմն աբական եթե քեզ մի բան եղավ, ես քո սիրտդ կարամ վերցնեմ, եթե թիմը տարբեր դա արդեն նախարարությունը պետք է անի։ Մենք դրան վրա մոդեռնիստ դրած, դրա վրա ամեն կնով ենք աշխատում, ինչպես որ ասացի, որ մենք USL-ը նաև վետերնին Ամերիկայի հետ կապերի մեջ ենք։ Մենք անգախ պետությունը եթե ինչ որոշում կկայացնի, մենք այդ գործը չենք ուզում, այդ գործընթացը չենք ուզում կանգնացնել, քանի որ այդ գործընթացի թեր Հայաստանը շատ կարիք ունի, շատ կարիք ունի։ Հատկապես մեր երկրի մեջ, որ մենք չենք կարարդա սահման երթանք 200-300,000 դոլար տանք սրտի փող պատվաստում անենք։ Հնարավոր է այդ վիրահատությունը այսօր վարով Հայաստանում կատարվի ավելի շատ էժան, ավելի շատ եւ նույն որակով։ Ավելի շատ եւ պատկերացնում եք, երկու կողմն էլ կարծում եմ ուրախ կլինի։ Մի կողմը շատ ուրախ կլինի, որը դրանով մարդը ապրում է եւ խոյատեվելու է։ Մյուս կողմնալ քիդի որ իր հավարարված լինի, որ ինքը իրականը մի մասը ինչ որ մեկի մեջ է ապրում։ Մեզ մի մասը։ Ես կարծում եմ, որ դրան պիտի հասնենք, ամեն քնով պիտի հասնենք, եթե չհասնենք, մեզ ամոթ, ճիշտ ասած։ Իհարկե ամոթ, եւ ես պետքա ձեզ ասեմ, որ հիմա այդ արդեն գաղափարը նախարարությունը ունի եւ ամենքերբ ուզում է զարգացնել եւ նախարարությունը ստեղծի այդ օրինձրական պայմանները, որ դուք ասեցիք, բոլոր հնարավորությունները, որ արդեն հիվանդանոցները ձգտեն հասնեն այդ մակարդակին, որ իրանք կարողանան ֆիզիկապես գործողությունը կատարեն։ Դրան զուգահեռ մենք կաշխատենք մեր բնակչության հետ, իհարկե մեզ պետք է օգնեն զանգվածային լրատվամիջոցները, եկեղեցին, այդ բոլորը մեզ կօգնեն ու մենք դրան կհասնենք։ Եվ դա պետք է լինի նաև ամբողջ հիվանդ, պետք է ինը մի մտնորդ կա, որ նաև մեր մոտը հիվանդանոցների մեջ հարաբերությունները ինչ որ չափով լարվածություն կա, դարբեր ես չեմ հասկանում ինքը։ Դա մրցակցություն է, պետք է դա լամյան մրցակցության մակարդակով այսպիսի դեպքում, ես շատ բարձ խոսացող եմ, այսպիսի դեպքում պետք է ամեն ինչ մի կողմ դրվի, ամենալ պետք է իրար հետ համատեղ աշխատեն։ Օրինակ եթե երեփունի իմ դեպքը, որը ասվածչանը 4 օրա 5 օր է մահացած ուղեղով բարգած հիվանդ, թիմի այն գետրոն, որ տրանսպլանտացիա անում, ասի որ եկեք, նայեք, ես այսպիսի հիվանդ ունեմ, թիմ գազը նախարարություն թող թիմ որոշի, խելացի մարդկանցից, խղճող մարդկանցից, այդ մարդիկը կան որոշում կայացնեն, դրա համար որ արդեն հիվանդը կտեղափոխվի այնտեղ, որ տրանսպլանտացիա արվում եւ այդտեղ տրանսպլանտացիա արվի։ Եվ ու դա նաև վերջում էլ կարող է նաև ռեգիոնալը լա, ու մենք կարանք ցերկերնից այդ լիդերությունը վերցնենք, ռեգիոնի տերը դառնանք, այսինքն Վրաստանն էլ մենք ցերկերնից վերցնենք, անդրկովգացի, այսինքն անդրկովգացի ռեգիոն, մենք այդ առիթը հիմա ունենք եւ այդ առիթը պետք է փաթ չթողենք, մենք պետք է լանք առաջատարը։
Եղավ Հյուսուսանի, շնորհակալություն, շատ բովանդակալից էր, ես ցանկանում եմ ձեզ շարունակել, այդպես աշխատել, ես զգում եմ ինչքան եք դուք սիրում ձեր աշխատանքը, անտրտունջ դուք տանում եք այդ բերը ձեր վրա վերցրած և ինչն է ուրախացնում, որ լավ է ստացվում։ Լավ ստացվում է, ձեր գործը լավ է ստացվում, փրկում եք մարդկանց, բուժում եք մարդկանց, այս ուզում եմ, որ դա շարունակվի և դուք ամեն անգամ զգաք դուքել, որ դուքել եք առաջ գնում։ Ոչ թե այսպես ասես տարիներով նույնը նույնը էլի լավ է։ Բժիշկը նույնն էլ անի, բժիշկ Սուսանի, նույնն անի։ Հիվանդն եկա, բուժեցի գնաց, ինչ վատա որ, բայց երբ որ նա առաջընթաց ունի, նա անվերջ նոր բաները կարողանում հաղթահարել դեպքեր հիվանդությունների բուժման մեջ, արդեն ուրիշ ձեպի է իրան զգում, ճիշտ է։ Դա դոկտոր Տավի, դա մարդկության բնույթի մեջ է դրված, եթե այդպես մնար, մենք հիմա անապատում կմնայինք, արդեն հասել ենք հիմա Փարքասու, որտեղ ենք հասել, եթե հիմա էլ մնանք, ուրեմն 100 տարի վերջ այսօրվա օրվա համար կասեն անապատ է, պետք է չմնանք այդտեղ։ Շնորհակալություն, Սուսանի, սիրելի բարեկամներ, շարունակենք հաղորդումը։ Այսպիսով, սիրելի բարեկամներ, պարզ է, որ ամեն ինչ գնում է շատ ճիշտ ուղղությամբ, ասկի բժշկական կենտրոնի սրտաբանական և սրտային վիրաբուժական ծառայությունը զարգանում է և այն ինչ որ իրենք հիմա կարող են անել վստահաբար և ավելի մեծ քանակով, գնալով ավելի կշատանա, կդառնա սովորական, նոր հիվանդություններ, նոր վիճակներ, անգամ սրտի փոխպատվաստումը մենք մոտ ապագայում, դե մոտ ասելով մի 2-3 տարին ենթադրենք բժշկության համար դա մոտ ապագայում, մի 2-3 տարից հետո մենք կունենանք արդեն ավելի զարգացած, ավելի վստահաբար գործող սրտային վիրաբուժություն։ Սիրելի բարեկամներ, ինչպես մեզ խոստացել էր Սուրբ Գրիգոր Լուսավորիչ բժշկական կենտրոնի պլաստիկ դիմացնոտային վիրաբույժ Կատարինե Մկրտչյանը, նա մեզ ներկայացնում է հետաքրքիր պլաստիկ վիրաբուժության տարբերակներ, որոնք շատ են ավելի պահանջված, այսօր խոսելու է Կատարինեն բլեֆարոպլաստիկայի մասին, այսինքն աչքերի, այդ աչքերի կնջռոտության, այդ ամեն ինչի, ուրեմն ուղման կորեկցիա հարցերով եկեք դիտենք տեսանյութը։ Այսօր մենք կխոսենք բլեֆարոպլաստիկայի մասին։ Բլեֆարոպլաստիկան իրենից ներկայացնում է կոպերի էսթետիկ վիրահատություն։ Այն լինում է վերին կոպերի շրջանում և ստորին կոպերի շրջանում։ Բլեֆարոպլաստիկային սովորաբար դիմում են կանայք։ Իհարկե կան դիմող և տղամարդիկ, բայց նրանք քիչ կանայք են կազմում ընդհանուր կանայքից։ Բլեֆարոպլաստիկային դիմում են ընդհանուր 30-ից մինչև 75 տարեկան հասակում։ Եվ սովորաբար մարդիկ արդեն շատ կողմնորոշված են գալիս այդ միջամտությանը դիմելու համար, որովհետև նրանք արդեն պատկերացնում են, թե ինչ տվյալ են ուզում ստանան և ինչ արդյունքի ուզում են հասնեն։ Բլեֆարոպլաստիկան կատարվում է ինչպես տեղային, այնպես էլ ընդհանուր անզգայացման տակ։ Կտրված կկատարվում է էսթետիկ տեսակետներով բնական ծալքերի մեջ, որպեսզի այն չերևա։ Իսկ ստորին կոպի վրա նաև կատարվում է կոնյուկտիվայի միջոցով, այսինքն կոպի ներսից։ Վիրահատությունը իրենից ներկայացնում է էսթետիկ շտկում, որը վերացնում է ավելորդ մաշկի, գերաճած մկանի ավելցուկը և նաև այսպես կոչված գրիժաների կամ ճարպային հյուսվածքի ճողվածքների ավելցուկը։ Վերքերը բլեֆարոպլաստիկայից հետո փակվում են ներմաշկային պլաստիկ կարերով, որպեսզի նրանք հետագայում չերևան։ Տեղադրվում են հատուկ վիրակապեր և հետվիրատական ընթացքը տևում է մոտ 2 շաբաթ, որից հետո այտուցները իհարկե պահպանվում են առաջի ամսվա ընթացքում, բայց սովորաբար արագ անցնում են և կինը ստանում է արդեն գեղեցիկ տեսք։ Սիրելի բարեկամներ, բոլոր այն մարդիկ, ովքեր ունեն գիրանալու տենց այդպիսի հակում, նրանք այդ խնդիրը միշտ ունեն, ինչպես անեն, որ ավելի շատ չգիրանան, իսկ առավել ևս ինչպես անեն, որ ավել քաշը գցեն, և շատ ժամանակ դա չի ստացվում, հատկապես չի ստացվում, երբ որ մարդը ուզում է դա անել, ինքը կարդալով այստեղ անտեղ ինտերնետում սնդակարգերի մասին, այսպես կոչված դիետաների, որը սկսում է կիրառել, որը ժամանակ նա կարող է նկատել, և ձեզ ասեմ, ամենասկզբում հեշտ է ամեն ինչ ստացվում, որտեղ որ
որպես օրենք պակասում է հեղուկը, ջուրն է պակասում։ Ջուրը պակասում է, թվում է, թե նիհարեցիր, իրականում ոչ մի բանով չնիհարեցիր, մի երկու բաժակ ջրով հետ է գալիս, մի խոսքով ես այսպես պարզեմ ասում, բայց իմաստը դրա մեջ է։ Պետք է գնալ այնպիսի մի կենտրոն, որը գիտակցաբար այդ ամեն ինչով զբաղվում է, ունի համապատասխան մոտեցումներ, հսկի պրոցեսը, և դա Հելիոս բժշկական կենտրոնն է։ Հելիոս բժշկական կենտրոնը ձեզ է ներկայացնում Eco-Slim առողջ նիհարեցման ծրագիրը։ Ծրագրի մեջ ընդգրկել ենք 3 հիմնական փաթեթներ։ Դրանք են Eco-Slim, Slim Complex, Modern Modeling Slim փաթեթները։ Բոլոր փաթեթները իրենց մեջ ներառում են այնպիսի պրոցեդուրաներ, որոնք ունեն արագ նիհարեցնող էֆեկտ։ Այդ պրոցեդուրաներից են հակացելյուլիտային մերսունները, դետոքս պարուժումները, լիպոլիզիկ ներարկումները, ինչպես նաև ծրագրի մեջ ընդգրկել ենք հակացելյուլիտային նիհարեցնող ապարատային մերսուն, նաև լիմֆոդրենաժ։ Փաթեթների ընտրությունը կատարվում է հետևյալ կարգով. Այցելուն մոտենում է բժշկին, կատարվում է առաջնային կոնսուլտացիա, որից հետո ընտրվում է այցելուին անհրաժեշտ փաթեթը։ Ընտրությունից հետո այցելուն անցնում է սննդաբան հոգեբանի առաջնային կոնսուլտացիա և անվճար սոնոգրաֆիա։ Փաթեթների մեջ ընդգրկված պրոցեդուրաների քանակը 9-10 են, շաբաթական 2-3 անգամ։ Ինչպես ասվեց, 3 փաթեթներ իր մեջ ներառում են սննդաբան հոգեբանի նախնական կոնսուլտացիա խորհրդատվություն։ Գաղտնիք չէ, որ առողջ նիհարեցումը իրենից ներկայացնում է շատ կոմպլեքս համակարգված մի մոտեցում, գործընթաց, որտեղ պետք է մասնակից լինեն տարբեր մասնագետներ, որի արդյունքում ստացվում է շատ ավելի թեթև, հանգիստ, ուրախ, երջանիկ նիհարեցում։ Եվ բարեկազմ մարմին ունենալը դա ոչ միայն դիետան ներդեն, դա ոչ միայն սպորտով զբաղվելն է, ստանալ տարբեր տեսակի մերսումներ և տարբեր հաճելի պրոցեդուրաներ, այլ դա նաև կարծես իրենց ներկայացնում է մի կյանքի ոչ ապրելակերպ սովորություններ, նոր սովորություններ, որոնք որ նպաստում են և օգնում են առողջ նիհարեցմանը։ Eco-Slim առողջ նիհարեցման փաթեթների մշակելիս սպան հաշվի առել մարմնի բնականոն կենսագործունեությունը։ Ընտրված նյութերը, փիլինգները, ցեխերը, մերսման յուղերը, մեղրը մարմնի կողմից արագ դրական արձագանք են ստանում, որի շնորհիվ լավանում է մարմնի բնականոն նյութափոխանակությունը։ Կարող ենք նշել, որ աշխատանքի ընթացքում այս բոլոր գործողությունները փորձվել են և տվել են իրենց դրական արդյունքը։ Կցանկանայի նշել, որ բոլոր փաթեթները իրենց իրական գնից զեղջված են։ Ամրանը ընդառաջ այցելեք Հելիոս բժշկական կենտրոն, օգտվեք մեր առաջարկած փաթեթներից, ունեցեք գեղեցիկ և բարեկազմ կառուցվածք։ Սիրելի բարեկամներ, մենք շատ ուշադիր ենք այն հարցին, որ բոլոր նյութերը, որ մենք ցույց ենք տալի, լինի ձեզ օգտակար։ Դրա համար էլ միշտ տալիս ենք բժշկի անունը, հեռախոսահամարը, բայց հաճախ լինում է, որ դուք այդ ընթացքում չեք հասցնում այդ ֆիքսել, հաղորդումը վերջանում է, ասում ենք, վայ, չեղավ, ինչ կա դրա մեջ, այ, տեսեք, մեր համարը տալիս ենք, Health Media մեր հեռուստատեսության, զանգահարեք, մենք ձեզ այդ բոլոր հարցերում կօգնենք։ Շնորհակալություն, ստեսություն, մի հիվանդացեք։